Այս սուր Հայաստանում կա ավելի քան 15000 հեկտար խաղողի այգի, որի 90%-ը գտնվում է Արարատյան դաշտում։ Ի տարբերություն նախորդ տարիների, այս տարի խաղողի շատ լավ բերք է սպասվում։ Այս տարի այս մովերը մի 60 մովը թայֆունա լավ չի, բայց կանգուն շատ հոյակապ բերք է։ Անցած տարվա համեմատ։ Կլի անցած տարվա չափ, անցած տարի 6 տոննա ու կեսել, այս տարի երևի այդքան կլի։ Հայաստանի գինեգործների միության հաշվարկներով այս տարի այգետերերի հետ կնքված պայմանագրերի թիվը 25%-ով պակաս է, քան անցած տարի։ Մղչյան գյուղի բնակիչ Մեսրոպ Անդրեասյանի խաղողի այգին կես հեկտար է, ասաց, որ դժվարությամբ է մթերում իրաճեցրած խաղողը։ Ընդունելության համար շատ ենք դժվարանում, ցավը տանում, շատ ենք դա չեն ընդունում, հարամ են անում գլխներից։ Անցած տարի Աբրամյան Ջոնիկը 2 սուտկա քնեց իր դուռը, իմ խաղողը չընդունեց։ Աբրամյան Ջոնիկ, Աբրամյան Հովիգի եղբայրը։ Ինչու չընդունեց։ Չընդունեց։ Ասաց, տեղ չունեմ։ Ինչ-որ մեկը ջղայնացրել էր, մի հատ 21 Վոլգա ջղայնացրել էր, չեր ընդունում, ոչ մեկին չեր ընդունում։ Այս տարվա խաղողը մթերելու համար զրուցակիցս պայմանագիր դեռ չի կնքել։ Դալլար գնացել եմ, Արտաշատ գնացել եմ, Ջոնիկի մոտը գնացել եմ, Ծառուկյան Գագոյի մոտ գնացել եմ, ոչ մի տեղ պայմանագիր չկապեցին։ Ինչու, ինչ են պատճառաբանում։ Պատճառաբանում են առանց պայմանագրի են ընդունում։ Իմ հավողը տարբեր ձևի հավող է, այդ հավողը իմը իրենց գինու համար ես իմ ինչի չեմ վերցնի, որտեղ տարբեր սորտի է։ Այդպես տեսնում ենք, էլի ես իմ կծախվի չէ, կտանեն գինի արագ կսարքենք, կամ ամեն կերպ եթե պետք է ծախելը ավելի լավ է։ Հայաստանում գինին տարեցտարի ավելի շատ է սպառնում, և եթե այս միտումը շարունակական լինի, ապա այգիները պարզապես չեն բավականացնի ներքին սպառման համար։